Բարիօր, եթերում Civilnet-ն է, այս պահին ես զրուցում եմ Փարաջանովի թանգարանի տնօրեն լուսանկարիչ Զավեն Սարգսյանի հետ։ Բարեձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալություն, որ հյուրընկալվել եք Civilnet-ի տաղավարում։ Դուք այն անձանցից եք Հայաստանում, ով պարբերաբար այցելում է Արևմտյան Հայաստան, որ այսօր ցավոք Թուրքիայի Հանրապետության տարածքում է։ Ես ունեի հարցնել, երբ եք առաջին անգամ եղել այդ տարածքներում, այդ հողերում։ Առաջին անգամ 97 թվին դեռ խմբով վանեցիների հետ, դրանից հետո երկու անգամ էլ գնացել եմ Մեսրոպ Սրբազանի հետ Աշյան, էլի փոքր մեքենա, բայց խմբով, բայց տեսանք, որ խմբով հարմար չի, և ես ու հրայրը, լուսանկարիչ Խաչերյան հրայրը, Բազե հրայրը, գնում ենք իմ մեքենայով սովորաբար, և արդեն 12 անգամ, 13 անգամ գնացել ենք այդպես, այդտեղ ուր ուզում ես կանգնում ես, ուր ուզում ես քշում ես, քիչ ուշադրություն ես քո վրա ինչ-որ գրավում, և հարմար է ինչ խոսք։ Պարոն Սարգսյան, երբ որ համեմատում ենք ձեր առաջին 97-ի այցը և վերջին այցը, ինչ փոփոխություններ եք տեսնում։ Դե ինչ խոսք, սկզբից, քանի որ դե ես տարիներ եմ հիշում, երբ որ մենք գալիս էինք սահմանի բերանը կանգնում, երազում ենք, թե մի օր մեր ոտքը պետք է կպնի մեր հողին, փառք Աստծո արդեն կարող ենք ազատ գնալ փաստորեն, դժվար է, իզուր 500 կիլոմետր իզուր ճանապար ենք կտրում, որտև Երևանից Մարքարա, Իգդիր 50 կիլոմետր է Մարքարայով, իսկ այնպես, որ ֆրանկ 600 կիլոմետր է դա, այսինքն ավելի շատ, Երևանից Վան 300 կիլոմետր է, եթե այդպես ուղիղ քշենք գնանք, այսինքն Երևան Թիֆլիսի շատ ճանապարհ է դա, 3-4 ժամվա ճանապարհ, այո, դե սկզբից նրանք էլ մեզ կասկածով են ինչ-որ վերաբերվում, հետևում էին մշտական փաստաթղթերը, ընդհանրապես այն ժամանակ երկրում լարված էր վիճակը քրդերի հետ կապված, որտև հիմնականում մեզ նայում էին, թե զենք չեք բերել, ձեզ մեջ քուրդ կա, թե չկա խմբի մեջ, և առհասարակ հետևներից գալիս էին ուղղակի մեքենայով, անգամ դեպք եմ հիշում, որ Մուշի գերեզմանցը ես ու հրայրն ենք երկուսով գնացել ենք նկարելու 2000 թվին, էլի տենց մի երկու ժամ կանգնած երկու հոգի տենց նայում են, թե ինչ ենք անում, բայց քիչ-քիչ հանգստացավ վիճակը, և իրենք էլ սովորեցին երևի մեզ, տեսան, որ մենք ինչ-որ, չգիտեմ, վտանգ երևի չենք ներկայացնում, մենք միշտ բայց պարզ ասել ենք, որ մենք Հայաստանցի ենք, եկել ենք մեր հուշարձանները նկարելու, և վերջին անգամ մեզ 3 տարի առաջ են կանգնեցրել, բայց արդեն Սիրիայի սահմանի մոտ էր դա, Դորթյոլում, որ դե բնական է արդեն այդտեղ շատ լարված էր, այո, Կիլիկիա, բայց դեպի Սիրիայի սահման, Դորթյոլը այդ կողմերն է, և ուղղակի տարան իրենց այդ ոստիկանատուն, ով եք, ինչ եք, ինչի եք եկել ստեղ, որտեղից եք եկել, շատ զարմացան, որ ասեցինք Վրաստանից ու Հայաստանից, որտեղ դե շատ հեռու էր դա, 1000 կիլոմետրից ավել տարածություն էր, և բայց ոչինչ, լավ, գնացեք, ոչ մի բան, թե հյուրասիրեցին, ասեցին գնացեք, հիմա ինչ վերաբերում այնտեղ փոխվելուն վիճակը, դե ինչ խոսք, առաջի հարցը այդ ոսկի մանեկողներն են, պիտի ասեմ, որ դա եղել է բազմաթիվ երկրներում, անգամ եղել է Հայաստանում, որը քրիստոնեա երկիր է, և ժողովուրդը պետք է հասկանար, որ ասենք քրիստոնեա ժամանակաշրջանում թաղումի մեջ, գերեզմանի մեջ ոսկի երբեք չեն դրել, դա հին աշխարհում է ընդունված եղել, և այն էլ մեծ թագավորների գերեզմաններում երևի թե, իսկ եկեղեցի քրիստոնեական շրջանում կառուցելիս մարդիկ իրենց վերջի մատանին էին տալիս, ասենք որպեսի եկեղեցի կառուցեն, բայց այս բանը, եթե մենք չենք կարում մեր ժողովրդին այդքան հեշտ հասկացնենք, թուրքերին, քուրդերին դա շատ դժվար է բացատրել, չնայած մենք միշտ փորձում ենք ասել, որ գիտեք, քրիստոնյաները այդպես բան չեն արել, ոսկի կարող է թաղեն իրենց բակում կամ ասենք պատի մեջ տան, բայց ոչ թե եկեղեցում, բայց ցավոք սրտի եկեղեցները շատ ուժեղ են վնասվում, քանի որ դե հսկողություն էլ չկա, ոչ մի պատիշ չկա այդ մարդկանց են բանի համար, եթե նրանք ասենք վնասեն, փլեն,
չգիտեմ, շատ իհարկե մենք ֆիքսում ենք, շատ կարևոր է այդ գործը, ինչ որ կա գոնե նշել այդ վիճակը, բաներ կա, որ փոխվել են, ավելի վատացել են, դե բնական է հուշարձանը քանդվում է, եթե խնամք չկա, մարդ չի մտնում, մոմ չի վարում եւ այլն, կան իրեր, որ անհայտացան, ասենք Էրզրումի այդ ամրոցի մեջ կար միած խաչքարի մեծ կտոր, մոտ 1/4 վարդագույն քարից, ես դա բարեբախտաբար նկարել էի 2000-ին, բայց դրանից հետո դա չեմ տեսել, թե կարող է եւ թանգարան են տարել, այնպես չասենք թե շատ վատ բան են արել, բայց ուզում եմ ասեմ չկա դա։ Պարոն Սարգսյան, երբ որ համեմատում ենք այ 97-ին եւ վերջի անգամ երբ որ դուք գնացել եք, այդ ոսկի ման եկողները էլի շարունակվում է, թե արդեն մի քիչ կանգ է առել եւ ավելի հասկացել եմ, որ անիմաստ է իզուր տեղը ջանքեր ժամանակ եւ ավիրել այդ ամեն ինչը, որպեսի բան գտնվի։ Գիտեք ինչ կա, ես մի բան ասեմ, որ առաջինը ասեմ, որ այդ ժողովուրդը ագրեսիվ ժողովուրդ չի, շատ նորմալ է մեզ վերաբերվում, հյուրասեր է, բայց քանի որ քրդերը լինելով բնիկ ժողովուրդի վերջո, նրանք Հայաստանի տարածքում չեն ապրել, բայց Մոսուլի, ասենք, տարածքում են ապրել կամ ավելի հարավ, լինելով այդպես հին ժողովուրդ, նրանք չեն ստեղծել նյութական արժեքներ, գիտեք, գիրգրականություն էլ չունեն, սա կան այդպիսի ժողովուրդներ, բայց այդ ժողովուրդները մի հետարքիր հատկություն ունեն, ես այդպես եմ կարծում, բոլոր դեպքերում տեսնելով նրանց, որ իրենց համար ուրիշի ստեղծածն էլ արժեք չունի, որովհետև երբ որ նրանք գալիս մեզ ասում են, գիտեք, ես մենք ենք փորել այս փոսը, այս գերեզմանները մենք ենք շուրջ տվել, որովհետև ոսկի էինք ման գալիս, ինքը այս տունս կառուցել եմ այս քարերով, այսինքն ինքը դա չի ասում, որ մեզ ջղայնացնի, համար դա շատ նորմալ երևույթ է, ինքը չի գնահատում, որովհետև դա, բայց հիմա եկեք մի քիչ խորը նայենք, ասենք Հանքավանի մոտ արտավազավանք կա, լրիվ քարերը պոկած, միայն բետոնն է մնացել, 10-11-րդ դարի, գյուղացնեն, որ ասում ես ինչ ա պատահել, ինչ են, դե գոմ ենք սարկել այդ քարերով, թե դպրոց, տենց մի բան, ու Հայաստանում շատ այդպիսի վայրեր կան, այնպես որ պետք չի տենց հեշտ մեղադրել, միգուցե ձև գտնենք, բացատրենք, ժամանակին ես ասել եմ, որ միգուցե ռադիոյով ավելի շատ մեր մասին հաղորդումներ անենք քրդերեն, որտեվ քրդերը պատրաստ են լսելու երաժշտություն, մի քիչ հայկական պատմություն, ի վերջո ես ինքս մտածում եմ, որ գիտեք, հիմա ես երկորա նայում եմ հեռուստատեսություն, հիմա այդ դրոշը վարողը, որ ինքը վատ բան է, որովհետև այն թուրքը, որը եւ դեպի լավ տրամադրված դեպի հայերը, նայել է դրանից վատը զգում, բայց այդ մարդիկ, որ դրոշ են վարում, կարող է վաղը նստեն ավտոբուսով գնան Ռուսաստան, հասկանում եք, մի կողմից մեր ժողովուրդը ասում է, ոչ մի մետր հող չենք տալու, ես չենք անում, շատ լավ, դու կտենց ժողովուրդ եք, բայց այդտենք չեք իրականում, չէ, 40,000 մարդ ասում են Ռուսաստան ա գնացել, եթե դուք Ռուսաստանի նման լեիք, որ մի օրում Ղրիմը վերցրեցիք ու ասիք վերջ, ես մերնա ու ոչ մեկը ձեն չի կարողել հանի, բայց մենք այդ երկիրը չենք, ուրեմն մենք էլ շարժում ենք մեր ձևով, խելոք ձևով, եկեք առաջ նայենք, ոլա, լավ, ամեն ինչ ասված է, թուրքերն էլ մեզնից լավ գիտեն ինչեր են արել, մենք էլ գիտենք ինչեր են արել, շատ դառը պատմություններ կարող ենք, բայց հետո ինչ պիտի լինի, ես կարծում եմ, որ մեր հարաբերությունը, առաջինը Թուրքիան իհարկե պետք է ինչ-որ քայլեր անի, որ մենք հասկանանք, որ ինչ-որ մի բան փոխվում է նրանց մեջ, կարևոր չի, հիմա Օբաման ասելու է ցեղասպանություն, թե չէ իրականում, Թուրքիայում հայ անուն ընդհանրապես չի տրվում, հայ չկա, Հայաստան չկա գրած ոչ մի տեղ, ես երեկ այսօր լսել եմ հաղորդումներ, ուրեմն թուրքեր են խոսում, որ շատ լավ են դեպի հայերը, զղջում են, բայց նրանք բոլորը ասեցին արևելյան Անատոլիայի տարածքում, ոչ մեկը չասեց Հայաստանի տարածքում, եւ դա ոչ թե իրենք հատուկ արեցին,
Al նրանց այդպես է դպրոցում տեսնել որ Հայաստան չկա ջնջած է որովհետև թուրքերը ժամանակին դիմել են բոլոր երկրներին որ հայկական լեռնաշխարհը հանեք քարտեզներից որը տեղան ունի եւ գրեք արևելյան Անատոլիա Հայաստան խոսք մի գրեք Հիմա տեսեք մի կողմից իրոք անի նորոգում են որ հազար շնորհակալություն իրենց որովհետև մայր տաճարը վտանգված է Փրկիչը ուղակի հրաշքով է կանգնած, որտեղ փրկիչի կեսն է, մեծ ճակ ունի եւ հիմա Փառք Աստծո շատ խնամքով սկսել են նորոգել։ Շատ շնորհակալ ենք նրանց այդ բաների համար։ Պարոն Սարգսյան, դուք Միրոպե միտքս շարունակեմ, բայց եւ ցուցանակները մշտապես նորոգվում են անիում, բայց ես վերջին անգամ, որ եղել եմ մարտի 1-ից 7-ն եմ ես եղել Թուրքիայում, այո։ Տեսա մի բան, որ շատ ինձ տխրեցրեց, որ գիտեք, երբ որ բանին չես ասում, որ մեղք ունես դու մեղավորին, եւ սա ձգվում է արդեն 100 տարի, նրանք էլ պետք է նոր բաներ մտածեն, սուտ, որպեսզի ինչ որ, որտեղ գիտեք ոնց է կյանքում, որ գողին բռնում ես ձեռքը, նայել է ասում, որ ես մեղավոր չեմ։ Այդպես է մարդու հոգեբանությունը, ուր մնաց երկրի այն էլ 100 տարի առաջ արված բաների։ Այսօր գրել են նոր բաներ, որ լրիվ անընդունելի է։ Ուրեմն անիում, հա։ Առաջինը անի իբր սկզբում տվել են անի քաղաքի պատմությունը։ Որտեղ ընդհանրապես չկա Հայաստան խոսքը գրած։ Այդ ցուցանակների վրա երբ որ մտնում է բանը։ Այո, մեծ ցուցանակ է, որի վրա գրած է։ Երկրորդ հազարամյակ անին բնակատեղի է։ 7-րդ դար արաբները գրավել են անին, ումից են գրավել Պարսի։ 10-11-րդ դարը Բագրատունի, բայց չի գրած որ հայ, Աշոտ Գագիկ Բագրատունիներ։ Հետո եկել են Բյուզանդացի 1045 թիվ, 1075 թիվ Արպասլան Սելջուկները գրավել են անին, ու այսպես հասկանում եք, հայ հանանուն չկա, Հայաստան անուն չկա, ոչ միտեղ։ Եկեք ասենք, եղբայր, դուք ում մասին եք խոսում, հայերի, դե ուրեմն անունը տվեք։ Այ ես հենց այդ հարցն էի ուզում տամ։ Լավ, այս պայմաններում, երբ որ պետականորեն չկան այդ խոսացողները չկան, եւ եթե երբ որ բառապաշարը մենք տեսնում ենք Հայաստանի հատկապես Թուրքիայի իշխանությունների երկխոսության մասին խոսք չկա, ովքեր պիտի խոսեն այս մասին։ Հասարակությունները, հասարակական չգիտեմ կազմակերպությունները եւ ինչպես պետք է անել, որ այդ մնացած բաները գոնե փրկվեն եւ որպես հայկական ներկայացնեն։ Մենք առաջինը մենք պետք է մեծ աշխատանք կատարենք գրքեր հրատարակելով, պատմական գրքեր, ալբումներ, հուշարձանների պատմություն։ Ես չավարտեցի մի կարևոր բան, որը շատ ինձ զայրացրեց։ Անիում կա մի հատ մինարե, որը փլվել է երկրաշարժի ժամանակ, եւ դա պարզ երևում է, որովհետեւ կտորները ամբողջական են, էլի, այսինքն կտոր սեկցիա ուղակի պարկած է ոնց որ։ Եվ հայտնի է, որ դա երկրաշարժից փլված մինարե է, ոնց որ եւ շատ հուշարձաններ։ Հիմա այս տարի գրել են, որ սա պայթեցրել է հայ հոգևորական 20-րդ դարի սկզբին դինամիտով, դինամիտ խոսքն էլ է գրած։ Այսինքն ես էլ եմ դա տեսել վերջին այդ։ Ինչ որ անում են իրենք սովորաբար, որտեղ հայ հոգևորականին դինամիտով դժվար է մի քիչ պատկերացնելը։ Սա իհարկե տխուր երևույթ է, որ այս ձևով, գիտեք, սովետական վաղտ մենք չգիտեինք, ինչ որ շատ գաղտնի փաստաթղթեր կար, որ ժողովուրդը ընդհանրապես չգիտեր։ Անգամ այդ պայմանագիրը Մոսկվայի եւ հետո որ ստորագրվեց Կարսում, մի քանի օր առաջ ես պատահաբար լսեցի, որ պարզում եմ, երբ որ հայերը ասում են կողպի աղի հանքերը եւ անի տարածքը տվեք, որտեղ մեր պատմական ուրեմն հուշարձանն է, մայրաքաղաքն է, այնտեղ թուրքերը ասում են Մոսկվայում դրա մասին խոսք չի գնացել, բայց հարց չկա, հայերը թող գան, այնտեղ ասենք հետազոտ են։ Բայց տեսեք, այդ պեղումներ կատարեն, այդ մասը երբեք չի նշվել սովետական ժամանակ, որ այդպիսի խոսակցություն է եղել։ Իհարկե Կարաբեկիրի հուշերի մեջ նա ասում է, որ երբ որ հայերը այդ հարցը բարձրացրին, մեզ համար մեկ էր, այդ անին տանք թե չտանք, բայց ռուսները, ուկրաինացիները ոչ մի ձևի չարձագանքեցին հայերին եւ հարցը փակվեց։ Հասկանում եք։ Հիմա իմ ասածը ի՞նչ է, որ եթե թուրքերը իրոք ուզում են կա մեջները ցանկությունը, նույն Էրդողանը, ի վերջո քայլ առաջ է։ Գիտեք, մեր ժողովրդը մի կողմ ունի, դա շատերի մոտ է տենց, երբ որ մարդը լավն ու վատը չի սկսում իրարից տարբերել,
Սա շատ ծանր բան է։ Գիտեք, լավին պետք է լավ ասել, վատին լավ։ Հիմա եթե Աղթամարի վանքը վերականգնեցին, սա լավա թե վատ է, միանշանակ լավա։ Խաչը վրան դրեցին, լավա, շատ լավա։ Դա ազդանշան է, որ խաչերը պետք է ի վերջո կանգնացնեն, խաչը չփշրեն։ Բայց երբ որ ստեղ մարդուն ասում ես, գիտեք, սենց բան եղել, այդ իրեն կարել են, որ տուրիզմ զարգացնեն։ Բայց դուք ինչի՞ չեք անում, տուրիզմ ինչի՞ չեք զարգացնում, ասենք ձեր հուշարձանները։ Այսինքն տարօրինակ մեկնաբանություններ ես լսում։ Եթե Էրդողանը բանը ասել, լավ, լրիվ չի ասել, բայց կարևոր բան է, որ ասել է այդ բանը։ Դուք ուզում եք ասել, որ այնուամենայնիվ այդ տարածներում Արևմտյան Հայաստանում ի վերջո որոշ հուշարձաններ վերականգնում են և քայլ առաջ է, այնինչ 15 տարի առաջ չէին կարող պատկերացնել։ Այո, դժվար էր պատկերացնել, որ ես 2000 թվին, 97 թվին հիշում եմ, որ Աղթամարի մեծ քարերից մեկը, որի վրա Սուրբի բաներ պատկեր էր, կողքերից ջարդել էին, որ հանեին քար, ու դա շատ թարմ արված բան էր։ Հիմա Պարք Աստծո վերականգնված է։ Հաջորդ քայլը ես ինքս, եթե ինձ հարցնեք, ինչ պետք է հետո լինի, եթե թուրքերը իրոք ուզում են մի բան։ Գիտեք, ի վերջո այսօր նրանք չեն թողում, որ հայերը բնակվեն այնտեղ, գործ սկսեն, դրսի հայերը լինեն։ Ես դեպքեր գիտեմ, որ մարդիկ ուրիշի փաստաթղթերով բան մի կերպ բան են առել, բայց էլի նրանց հետո վտարել են եւ այլն։ Այդ երկրում հայերը միշտ իրենց դերակատարությունը ունեցել են, բնական է, առաջին դա Հայաստանն է, երկրորդը Օսմանյան կայսրությունը տարբեր ազգեր են ապրել և անգամ Հայաստանում էլ են ապրել, երբ որ Հայաստանը մեծ Հայաստան էր, ասենք, միշտ եղել է այդ բանը, մոնոէթնիկ չի եղել երկիրը, հիմա է այդպես ստիպված։ Ուրեմն, որ նրանք անարգել թողեն հայը մտնին դեղ, որտեղ գիտեք, սա մեզ համար էլ է փրկություն, որտեղ այն հայը, որ գնում է Ռուսաստանի խորքերը, երեխան էլ գնում է ռուսական դպրոց, տղան էլ վաղը ռուս աղջիկ է առնում, նրանք էլ Հայաստան չեն գա, հայ չեն մնա վաղը։ Բայց այն մարդը, որ աշխատելու է 100 կիլոմետրի վրա, 50 կիլոմետրի վրա, 300 կիլոմետրի վրա Երևանից և ազատ կարող է գնագա, այդ պրոբլեմը չի լինելու։ Հետո միշտ պրոբլեմ կա, հայտնի է, որ քրիստոնյա երկրներում քրիստոնյան հեշտ է ասիմիլացիա ենթարկվում, քան թե տեսեք Պարսկաստանը, վերցնենք Արաբական երկրը, հայ մնում է հայ հիմնականում, Ամերիկայում չի մնում հայ կամ Ֆրանսիայում։ Ես կարծում եմ, որ Թուրքիան եթե ուզում է ինչ-որ մի բան անի, առաջինը պետք է հուշարձանները մեր պահպանի, սկսել է բանի Դիարբեկիրի եկեղեցին Սուրբ Կիրակոսը, բայց պետք է ազդանշան տա, որ չի կարելի, արգելվում է, պատժվելու է այն մարդը, ով որ կպչացնի եւ այլն եւ այլն։ Երկրորդը, մենք պետք է, լավ, հայ մարդը ոնց կարող է չգնալ, ասենք Սեպու Սար, որ տեսնի Տրդատի գերեզմանը կամ Գրիգոր Լուսավորիչի, որոնք այնտեղ են։ Չէ, դա սա վիրավորական է և 21-րդ դարի բան չի սա, էլի, հասկանում եք։ Շատ շնորհակալություն, պարոն Սարգսյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Փարաջանովի թանգարանի տնօրեն, լուսանկարիչ Զավեն Սարգսյանի հետ, ով տարիներ ի վեր բազմաթիվ անգամ այցելել է Արևմտյան Հայաստան, նկարել վանքեր, գերեզմաններ, եկեղեցիներ, ընդհանրապես նկարել է ամբողջ այդ տարածքները։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։